Այսօրեմ, պարոն Փաշինյան, Հայաստանը մտադիր է մասնակցել ՀԱԲԿ զորավարժություններին, որոնք կկայանան Ղրղստանում, և անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը երբ հայտարարեց, որ Հայաստանի օրակարգում եղել է ՀԱԲԿ-ից դուրս գալու հարց, ինչն է ստիպել հետ կանգնել այդ որոշումից։ Շնորհակալություն։ Զորավարժություններին, գիտեք, ես քննարկման փուլում եք, մասնակցենք, չենք մասնակցի, դեռ եթե մասնակցելիս էլ ինձ ձևաչափով եւ ինձ ծավալով կմասնակցենք, դա լրացուցիչ կքննարկվի եւ կիմացվի։ Ինչ վերաբերվում է ՀԱԲԿ-ի հետ կապված հարաբերություններում, ես նախորդ ասուլիսում այդ թեմային անդրադարձա, որովհետեւ դա ինչ է նշանակում կամ ինչու է ընդհանրապես այդ հարցը բարձացել, որովհետեւ մեր ընկալումն այն է, որ ՀԱԲԿ-ն է դուրս եկել կամ դուրս գալիս Հայաստանի Հանրապետությունից։ Այսինքն, եթե Հայաստանի Հանրապետությունը դե յուրե որոշում կայացնի ՀԱԲԿ-ից դուրս գալու վերաբերյալ, դե յուրե որոշման մասին է խոսքը, դա տեղի կունենա այն բանի արդյունքում, որ Հայաստանի Հանրապետությունը արձանագրի, որ ՀԱԲԿ-ը դուրս է եկել Հայաստանի Հանրապետությունից։ ՀԱԲԿ-ի դուրս գալ ասելով նկատի ունեմ առաջին հերթին կազմակերպության ունեցած պարտավորությունները։ Եվ չէ ասի, թե այդ հարցը դուրս է եկել օրակարգից, դուրս չի եկել օրակարգից, որովհետև քանի դեռ այդտեղ կա հարց քննարկելու, այդ հարցը քննարկվում է, չէ՞։ Տեսեք, անդադ խոսվում է մոնիտորինգի խումբը գա Հայաստան, թե չգա Հայաստան, ինչու չի գալիս, ինչն է պատճառը, և մենք էլ դրա մասին թափանցիկ ասում ենք։ Ես չեմ բացառում, որ Հայաստանի Հանրապետությունը կարող է դե յուրե որոշում կայացնել ՀԱԲԿ-ում անդամությունը դադարեցնելու կամ սառացնելու վերաբերյալ, բայց դա տեղի կունենա միայն այն պարագայում, երբ որ մենք արձանագրենք, որ ՀԱԲԿ-ը դուրս է եկել Հայաստանից, դե որ դուրս է եկել, ի՞նչ անենք մենք, ուրիշ բան մնում ա՞ մեզ անելու։ Այսինքն, եթե ՀԱԲԿ-ը դուրս է եկել, մեր արձանագրումը լինի, որ ՀԱԲԿ-ը դուրս է եկել Հայաստանի Հանրապետությունից, ՀԱԲԿ անդամի դե յուրե և ոչինչ չտվող կարգավիճակը ընդամենը մեզ խանգարելու է այլ երկրների հետ անվտանգային օրակարգ քննարկել։ Դուք գիտեք, Հայաստանի Հանրապետությունը սպառազինության ոլորտում այլ առաջարկներ չի ունեցել կամ հնարավորություններ, ոչ թե առաջարկներ, այլ երկրներից սպառազինություն կամ ռազմական տեխնիկա ձեռք բերելու։ Իհարկե, այդ հնարավորությունները եղել է, բայց այդ հնարավորությունների փակ լինելը հիմնականում բացատրվել է Հայաստանի Հավաքական Անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ լինելով։ Ասվելա, որ դուք դեք ՀԱԲԿ-ը անդամ եք, ինչ քննարկենք ձեզ հետ, դուք… Դուրս գալու որոշումը չի փչացնի այս ռուսական հարաբերությունները։ Ում դուրս գալու որոշումը։ Հայաստանի ՀԱԲԿ-ից դուրս գալու։ Ես էլ նույն հարցը տալիս եմ, ՀԱԲԿ-ի Հայաստանից դուրս գալը նեգատիվ ազդեցություն ունի, թե չունի։ Այս վերջերս սոցիոլոգիական հարցում էր արվել, և մենք տեսնում ենք, որ Ռուսաստանի վստահելիությունը Հայաստանի քաղաքացիների շրջանում նվազում է։ Հարաբերություններ ասելով, միայն ղեկավարների միջանձնային հարաբերությունները չեն։ Շնորհակալություն։